1988-ի ավերից երկրաշարժի օրվան ընթառաջ Ալավերդու համար 10 դպրոցում ուսումնական տագնապետ հայտարարվել աղետի դեպքում աշակերտների և անձնակազմի պատրաստվածությունը ստուգելու նպատակով։ Աշակերտները կարդացել ու պատրաստվել են, թե ինչպես պետք է գործել ընդհանրապես արտակարգ պատահարների դեպքում։ Այսօր տարհանումը կատարվեց 45 վայրկյանով, դպրոցում կա ընդամենը 4 բացակա։ Տնօրեն Սեդան Ալբանդյանը կարևորում է նման միջոցառումների անցկացումը դպրոցում, որովհետև պատրաստված լինելու դեպքում հնարավոր է խուսափել վտանգներից։ Կարևոր է, որ իմանան երեխաները պաշտպանվելու ձևերը, ինչպես են պաշտպանվում, ինչ են անելու, անտարբեր չլինեն, չխառնվեն։ Դպրոցի աշակերտները քաջատեղյակ են, նման իրավիճակում խուճապի մատնվել չի կարելի։ Պետք է օգնել միմյանց հարգ եղած դեպքում ցույց տալ առաջին բուժօգնություն։ Խուճապի չմատնվես ու արագ, ինչքան հնարավոր արագ դուրս գա շենքից։ Երբ որ լինենք առաջին կամ երկրորդ հարկերում, պետք է արագ իջնել։ Արտակարգ իրավիճակների նախարարության Թումանյանի հրշեջ փրկարարական ջոկատի հրամանատար փրկարար ծառայության կապիտան Արմեն Բարսեղյանն ասում է, որ ամեն տարի քաղաքի կրթական հաստատություններում դասընթացներ են կազմակերպում, իրականացում տարհանում։ Երեխաներին իրազեկելու, տարահանվելու, այսպես ասես երկրաշարժի դեպքում վարվելակերպի կանոնների հետ կապված։ Արմեն Բարսեղյանի խոսքով կրթական ու ընդհանրապես բոլոր հաստատություններում տարհանման պլաններ կան փակցված, դրանց արկայությունը պարտադիր է։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։